Այսօր շնորհեն անգլերեն երկեցոթեն են բերջ վարբիրիչնենք բոլորանոք որ կուզեն միանալ մեզի այդ խորհրդածության բային Կշարունակենք մեր արակներուն շարքը եւ այսօր հասած ենք 10 գույսերուն արագին եւ այս 10 գույսերուն արագը ամեն անգամ որ գարտամ քիչ մը գծնցե ինձի որովհետեւ նույնը ծնցի չէ Քիչ մը վերջ է որ բացադրեմ ավելի պիտի հասկանանք թե ինչու պետք է մեզի արտնցնե եւ անգամ եւս մեր ցանկերը վերականգնենք տեսնելու թե արդյոք պատրաստ ենք որովհետեւ կխոսի այս արագը հարսանիքի մասին այն հարսանիքը որ դեղի պիտի ունենա երբ Հիսուս վերադառնա եւ ինչ որ հասկանանք պատմութենեն առաջին թարու հութայի մեջ կդարված հարսանիքները կամ բսակները ասենք ինչպես որ գուզեք երեք հանգրվանները կփականար առաջին հանգրվանին մեջ ընտանիքները կողքովի գուքային համացայնելու որ դղանին կամ աղջիկնին իրարու հետ պիտի ամուսնանան երկրորդ հանգրվանը նշանդուկն է այսօրվա մեր նշանդուկը բայց մեկ բան որ դարբեր էր այնադեն նշանդուկը ասել էր որ ալ վերջացած է ետ դառնալ չի գա Երբ որ նշանդուկ կնեին, որոշված էր, որ այլևս այս զույգը պիտի ամուսնանան, ամեն բանը զատ միան իրարուքով դագավին չէին կար, եւ վերջին հանգրվանին, որ փուն հարսանիքը գլար, այն ադեն էր, որ փեսացուն գուքար իր հարսը առնելու եւ իր դունը դանելու, որբեսի այլևս միասին փնագին։ Մեկ բան այս ժամանակին պետք է հիշենք, որ միշտ սպասել գար։ Այսօրվա պես GPS-ներ չի գար, որ գտնես, գսեք քանի վարյան եմ բիտասնիս, եւ ես շատ անգամ այնպես կնեմ, գուզեմ ամեն մեկ վարյանս օգտագործել, գտնեմ GPS-ը, երբ որ գծուցնե, թե ասին ժամուն բիտասնիս, որ այդ ժամուն գուզեմ հոնելալ, ջամփագել եմ։ Այն ժամանակ այս թրությունները չի գային, Եվ հագարակ, որ օրը կիցված էր, որ օրը պիտի լար այդ ամուսնությունը, բայց պեսան, որ պիտի կար, չեր գիտեր որքան պիտի դևե և երբ պիտի հասնի այդ հարսանիքին։ Անոր համար միշտ ուշացումներ գային, և ուշացումը փնական էր, որոշ բահի մտածքին, իրիկվան ժամանակ, պեսան գերևեր, Եվ անգևերջը հարսանիքի հանդեսը կգադարեին։ Գագնգալևը որ միշտ ուշացումը լա։ Անսովոր պամը չեր հարսանիքին պեսային ուշանալուն։ Մեկ պան որ գագնգալվեր, անոնք որ հարսանիքին պիտի մասնակցեին, բադրաստը լային։ Պետք է բադրաստը լային և ադիգա անսովոր պամը չեր։ Ամեն մարդ պետք է պատրաստ լար, հագարակ որ գրնար ուշացումներ ըլալ։ Ինչի համար պետք է պատրաստ լային։ Մեր արագ այսօր Մատթեոս 25:13-ը մեզի գխոսի առաջին համարը գսե երկինքի թակավորությունը գնմանի 10 գույսերու, որոնք իրենց լապտերները առնելով փեսան թիմավորելու ելան։ Անշուշտ միշտ պետք է գարտանք Այս հատվածեն առաջ ինչ պատահեցավ և այս հատվածեն վերջ ինչ կպատահի, որբեսի ընդհանուր միտքը շիդակ հասկնանք և եթե երթանք 24-րդ գլխում, Մատթեոս 24, հոն վերջին համարներու մեջ, 42 և 44 համարներու մեջ շատ հստակ կլա, թե Հիսուս ինչ բանի մասին գխոսի այստեղը պեսային թիմավորելուն համար, որովհետև 42-րդ համարի մեջ կսե, ուրեմն արդուն գեցեք, բասնզի չեք գիտեր, թե որ ժամուն ծեր դերը պիտի կա։ Հիսուս կխոսեր իր երկրորդ քալստյան մասին 24 գլխում մեջ եւ վերջավորությունը այս համարներով կվերջացնե 44 համարի մեջ կսե անոր համար ցուգալ նորեն այդ բառը պատրաստ եղեք վասնզի որդի մարդու պիտի կա այնպիսի ժամումը որ ցուկ չեք գարձեր եւ ասիգա Հիսուսի մասին պեսան Հիսուս ինքն է, գսե բիդի վերաթարնա ժամումը, որ դուք
չեք սպասեր, չեք գարձեր, գիտենք, որ պիտի կա, պատրաստություն գնենք, բայց պիտի կա այն ժամուն, որ չենք սպասեր գսե, անհայտ ժամումը պիտի կա, չագնգալված ժամանակիմը պիտի կա, և ադոր համար այս պատրաստությունը, որ գնենք, պատրաստը լալու, շարունակական բան է և պետք է միշտ պատրաստ վիճակի մեջ լանք, հագարակ որ ուշացում պիտի լա և այդ գիտենք, որ պիտի լա։ Երբ որ Հիսուս երկինք կամպարնար, երկու ռեշտակները աշակերտներուն գործկարակելոց մեկի մեջ կգարտանք եգանսին, որ այն Հիսուսը, որ գտեսնեք ամբերով երկինք գել է, նույնպես պիտի վերաթարնա ամբերով և Հիսուս պիտի վերաթարնա ճիշտ շիդակ ժամուն, մեզի համար մեր ժամերը, որ շիդակը նկատենք, պայման չէ, որ Աստուծո համար շիդակ ժամերը լա, որովհետև Աստուծո համար գսե մեկ տարին 1000 տարվա պես է, չենք գիտեր Աստուծո ծրագիրները ժամանակագետերը, այո, միշտ կսկանք, որ Հիսուս շատ ուշացուցած է, գսենք մեկ վարգան առաջ թող կա, երկինք երթանք ազատինք, բայց Հիսուս չկար, նորեն գուշացն է, ցեզի սեմ, որ Հիսուսի ուշացումը Սուրբ Գիրքի մեջ ալ գրված է եւ Երկրորդ Պետրոս 3:8-10 մեջ գսե դերը չուշացներ իր խոստումը, ինչպես ոմանք ուշացուցած գսեբեն, հաբա երգայնամիտ գլա, վասնզի չուզեր որ մեկը գործվի, հաբա որ ամենքը ապաշխարեն։ Այսօր մենք եթե անցնասեր ենք, պիտի ասենք Հիսուս թող գա, վերջանանք, մենք փրկված ենք, պատրաստ ենք, բայց նայեցեք Աստուծո դեսանգույնեն, Աստված ինչ գսե, գսե չուշացներ, գուշացներ, ոչ թե որ գուզե ուշացնել, հաբա երգայնամիտ գլա գսե, որբեսի շատեր փրկվին, չուզեր որ մեկը գործվի, ուզե որ ամենքը ապաշխարեն, եթե թուն այսօր ապաշխարած չլայիր, պիտի խորեիր այդ ծևով, որ Հիսուս թող գա, չեմ խորիր, բայց ինչ որ է, մեր նույթը ադի չէ, մեր նույթը կարևոր այդ է թե արդյոք մենք պատրաստ ենք, երբ որ Հիսուս վերաթարնա պատրաստ պիտի գտնվենք, և մինչ կխորենք այս հարցումին մասին, 4 կարևոր հոգևոր ճշմարտություններ մեր առջև կներկայանան, այս արագեն, որ գուզեմ ցեզի հետ բաժնեկցիլ։ Առաջին ճշմարտությունը այն է, որ հոգևոր պատրաստությունը կամ աճումը ինք իրեն չի բադայր, automatically չէ։ Չենք կրնար դեղ մասնի լսելով, որ գպավե այլևս բավական աճեցա, այլևս լավ եմ, ավելին պետք չունիմ։ Եվ շատ անգամ գնանք մենք մեզ խապել, խորելով, որ մենք հոգևորապես լավ վիճակի մեջ ենք, բայց իրականությունը այն է, որ այնքան լավ չենք, ալ ավելի հասնելիք տեղ ունենք, թերևս պատրաստալ չենք։ 10 գույսերն ալ գիտեին, որ փեսան պիտի կա։ Ամենն ալ կպատրաստվեին, որ հարսանիքին մաս կասմեն։ Ամենն ալ հակված էին հարսանիքի հակուսները, խոսեցանք ասոր մասին անցյալին։ Ամենն ալ գագնգալ էին փեսային վերաթարնալը։ Երբ որ փեսան ուշացուց իր կալը ամենն ալ կնացան, այդ կնանալու մեջ ալ դժմարություն կա, շատ անգամ ավադացյալներս կքնանանք, բայց գուսան որ կնացած չի մնանք։ Ամենն ալ լապտերները ունեին իրենց հետը, ամենն ալ հասած էին որոշ դեղմը իրենց հոգևոր ճամփորդության մեջ։ Միակ տարբերությունը իմաստուն գույսերուն և հիմար գույսերուն այն էր, որ իմաստուն գույսեր իրենց հետ ավելորդ յուղ արած էին, իսկ հիմար գույսերը բավարար յուղ արած չէին, և յուղը Սուրբ Գիրքի մեջ Սուրբ Հոգիին հետ կգապի, և Սուրբ Հոգիին դարած գործը մեր կյանքերեն ներս։ Հիմար գույսերը իրենց կյանքի ընտրությունով միտքերնեն չանցավ, որ ավելորդ յուղ առնեն, որ այս ուշացման բարակային կարելի է, որ ավելորդ յուղ պետք ունենան։ Եվ այդ պատճառով կտեսնենք, որ հարսանիք
են դուրս կմնան։ Պատրաստված չէին ուշացման։ Հոսե գաղտնիքը։ Ուշացում մգա համարը գարտացինք երկրորդ Պետրոսի մեջ։ Բայց արդյոք մենք պատրաստ ենք այդ ուշացման չթուննալով, շարունակելով անել այնինչ որ Աստված կուզե որ անել։ Ինչպես կպատրաստվենք։ Երկրորդ ճշմարտությունը այս է. հոգևոր պատրաստությունը կամ աճումը, երբ որ անցումը գուզե այդ վիճակի մեջ լալ, գանտրաթարնա թե քանի որ ինքը շիդակ երևի, պայման չէ որ իրապես շիդակը լա, լավ վիճակի մեջ լա։ Գրնա քրիստոնյայի նմանիլ, քրիստոնյայի մպես խոսիլ, Սուրբ Գիրքը հետը դանիլ ուր որ երթա, փապակ ունենա երկինք երթալու, ինչպես ամեն քրիստոնյա, բայց վերջավորության կարելի է որ անպատրաստ գտնվի։ Պատճառը այն է, որ մենք կրնանք քրիստոնյաները լալ եւ նույնադեն մեր հարաբերությունը Քրիստոսի հետ չթափանցե մեր ով լալու մեջ, մեր հարաբերության մեջ եւ մեր գանքերու մեջ փոփոխություններ չհարաճանան։ Ամբոր Քրիստոսի հետ գաբի մեջ է միշտ հարաճտիմություն կա իր կյանքի մեջ, միշտ փոփոխություն կա։ Իսկ եթե փոփոխությունը գտածրի, հարաճտիմությունը գտածրի, ասել է թե պատրաստության մեջ յետև գերտա։ Անցյալ գիրագի վարը գխոսեինք։ Հոգևոր կյանքի մեջ, երբ որ դեղքալ գնես, ասել է թե յետև գերտաս, որտեղ ուրիշներ առաջ գերտան, յուն յետև իդի մնաս։ Այնպիսի բան կարելի չէ։ Չմոռնանք այս հարսանիքներու ընդհանուր դեսարանը կամ ինչ որ գբադայեր չագնգամված փամը չգար ուշացման մեջ սովորական էր որ ուշացումը լար ցանկի մեկ մասն էր ասենք այդ ժամանակին որովհետև ժամացույցները կամ թե ներգայի տեխնոլոգին չգար այն ժամանակ քանի որ սովորական էր ուշացումը այդ ուշացումը գրնար վնաս բերել մարդոց, որ պատրաստություն չունեին։ Ես կհիշեմ Բեյրութ մեկ անգամ հարսանիքի մկացած ենք պսակին, հարսը մեկ ժամ ուշացավ։ Ամեն մարդսավ գերևի հարսանիք պիտի չլա։ Եվ Հիսուսի բարակային ալ գտեսնենք, որ մեկ ժամեն ավելի ուշացած է։ Եվ այդ ուշացումը գրնա մեզի թույլ ցնել, վարժվել ուշացման։ Եվ Բեյրութի մեջ սովորություն էր, որ միշտ հարսանիքը ժամանակին չսկսեր, չեմ գիտեր ինչու, բայց այդ գրնար պատճառ դառնալ, որ մարդիկ ուշ կային հարսանիքին, և ուշ կալով կարելի էր, որ շատ ուշ կային և հարսանիքին ներս չգրնային մտնել։ Մենք կաբրինք ժամանակի մեջ, ուր մեր կյանքը մեզի կդժվարացնե, որ բավարար ժամանակ տանք մեր կյանքերուն հոգևոր ձևավորման, որ հոգևորապես հարաճ երթանք։ Այսօր շատ ծրվածություններ կան մեր կյանքերեն ներս, distractions, շատ բաներ կբադահին մեր կյանքերեն ներս, և Ադոր պատճառով կարելի է, որ երբեմն չանդրադառնանք նույնիսկ, որ մեր յուղը բացած է, մինչև որ արդեն շատ ուշ է։ Կարևոր գեդը այսօր ամենուց համար այս է, որ կյանքի սպառնալիքներով չդարվենք, կյանքի սովորություններով, կյանքի առօրյա գործերով չդարվենք այնքան, որ մեր Քրիստոսի հետ ունեցած հարաբերությունը դուժե։ Շատ անգամ, երբ Քրիստոսի հետ մեր հարաբերությունը շիդակ ընթացքի մեջ է, երբեք մենք չենք գսկար, որովհետև ամեն օր նույն ժեստեր ենք անցնենք, նույն բաները գնենք, ինչ որ միշտ գրած էինք, բարձրապես մեր սրտերը մեր ըրածին հետ չեն, ընելու սիրուն է որ գնենք։
գնենք կորձունեություններ, գանցնենք ամեն տեսակ բաները, որոնք քրիստոնյա վայել է, անոր մեջ կքալենք եւ ամեն բան գնենք, որ այդ քրիստոնեական բատկերը մեր վրա բահենք, բայց կգործընծնենք փուն մեր նպատակագետը եւ այդ մեր նպատակագետը այն է, որ պատրաստ լանք փեսան թիմավորելու։ Այս 10 գույսերեն 10 գույսեր են, բայց 5-ը դերմը մորցան իրենց քերակույն պատասխանատվությունը, որ պատրաստ լալ էր փեսային թիմավորելու։ Լավ բաներ գնային, բայց մորցան ամենակարևորը, որ իրենք կպատրաստվեին փեսան թիմավորելու։ Եվ ասի կդանի մեզի երրորդ ճշմարտության, որ այս արագի մեջ կտեսնենք, հոգևոր պատրաստությունը եւ աճումը արդյունքն է որոշելու, որ մեր հոգևոր կյանքի մեջ դիսցիպլիններ ունենանք եւ մենք մեզի ստիպենք, որ այդ դիսցիպլիններու մեջ քալենք։ Ինչպես ցեզիսեմ չենք կնար միան գիրագարդու եկեղեցի կալով ակնկալել, որ մենք պատրաստ լանք երկրորդ կալստյան։ Անոր գողքին պետք ունենք, որ աղոտկով Աստծո խոսքի մեջ ընկմելով, Աստծո հետ ժամանակ անցնել ամեն օր, որպեսզի գարենանք Սուրբ Հոգին ցայնը լսել, որ Սուրբ Հոգին գարենա մեզի առաջնորդել մեր քայլերու մեջ, որ գարենանք սիրո հնազանդությունը ունենալ Տերոջը ըսածներուն անտեպ եւ այսպեսով գարենանք Քրիստոսի աշակերտները լալ։ Մենք կսենք քրիստոնյաներ ենք։ Ամեն մարդ կսե քրիստոնյա են, անոնք որ քրիստոնյա են, ամենն կսեն քրիստոնյա են, բայց արդյոք աշակերտ ենք։ Տարբերություն կա, մեծ տարբերություն կա։ Աշակերտը իր դիրոջ ցայնը կլսե եւ անոր կհնազանդի։ Այս է գերբը, որ գնանք մենք վստահալ, որ բավարար յուղ ունենք։ Բավարար վարելանույթ այս կյանքին համար, որ ուշացման բարակային կարենանք պատրաստ լալ, թիմանալ։ Այս ցևով է, որ մենք պիտի կարենանք այս աշխարհին սպաղած լալուն հաղթել, երբ որ մենք մեզի դիսցիպլինի դակ կտնենք, որ դերոջ հետ ժամանակ անցնենք։ Անոնք, որոնք իսկապես կսպասեն դերոջը վերադարձին, փեսային, այս սկզբունքները, այս սովորությունները իրենց կյանքի մեջ սովորական կդարձնեն, որբեսի միշտ անոր մեջ մնան։ Եվ այս է, որ մեզի պիտի պատրաստ է Հիսուսի երկրորդ քալստյան, որքանալ որ Հիսուս իր վերադարձը ուշացնե։ Ուզենք վստահալ, որ մեր կյանքերը շիդակ հիմքերու վրա են։ Շիդակ սկզբունքներու վրա կառաջանան, որբեսի կարենանք պատրաստ մնալ ամենադեմ։ Եվ վերջին ճշմարտությունը այն է, որ երբ որ խոսենք հոգևոր պատրաստության եւ կամ թե աճման մասին, ոչ մեկը գրնա այդ մեկը անել քեզի համար։ Դու ես պատասխանատուն քո կյանքիդ։ Ուրիշ մեկը չի գրնար քե քո դերդ անել։ 8-րդ եւ 9-րդ համարները ինչ կսեն։ Հիմարները ըսին իմաստուններուն։ Դվեք մեզի ծեր յուղեն, վասնզի մեր լապտերները մարելու վրա են։ Պատասխան դվին իմաստունները ուսին, չլա թե մեզի ու ցեզի չբավականանա, այլ ծախողներուն կացեք ու քննեցեք ցեզի համար։ Դեսենք իմաստուն գույսերը ինչու համար այնքան գոշտվարվեցան այս հիմարներուն հետ, քիչ մտայինն է չերելար, ինչ կսե, համարը շատ հստակն է, եթե դանք, մերն ալ բաքսի, մենք ալ բիդի չի գրնանք, ուրեմն ամեն մարդ պատասխանատու է ինք իր կյանքին համար, չեն գնար բաժնեկցիլ այս յուղը հիմարներուն հետ,
Երբ որ խոսենք պատրաստ լալու մասին, փրկող հավատքի մասին, ադիգա մեր անձնական բարդականությունն է, ոչ մեկը գրնա մեզի համար այդ հավատքը ունենալ։ Եթե դու ծնած ես քրիստոնյա դան մեջ, ոչ մեկ օգուտ ունի քեզի։ Եթե գերտաս հոգևոր եկեղեցիմը, գաջախես ամեն գիրագի, բայց դու քու անձնական որոշումը չես արներ, քու յուղդ ավելորդ յուղ առնելու քու կյանքիդ մեջ, օգուտ մչունի։ Չես գնար մեգումքով նստիլ, որ ինքը լավ հոգևոր անձմն է, որ քիչ մկսվելով քեզի ալկա, ռաբով կսեն անգլերենով։ Գարելի չէ, գամալ ինչպես մեկը հարպուխ է, կով երտաս հարպուխ, տունալ հարպուխ կլաս։ Հոգևոր պատրաստությունը այդպիսի բանը չէ։ Չենք կրնար փոխարնել մեր ծնողներեն։ Չենք կրնար փոխանցել պատրաստությունը ոչ ուրիշներուն, ոչ ալ ուրիշներեն մեզի։ Հարցումը նորեն ամենուս գողվի այսօր, պատրաստ ես։ Եվ ասարցումը ոչ թե միան անհավատներուն համար է, այլ նաև հավատացյալներուն համար։ Երբ այս պատմություն, այս արագը գարտանք, կտեսնենք, որ հավատացյալ գոչվածներն ալ կարելիությունը գա, որ այս հարսանիքեն դուրս մնան։ Իմաստուն եւ հիմար գույսերը ամեն գերբով իրարու նման էին։ Եվ այս պատրաստության մեջ ոչ մեկը կրնար դեսնել այս գույսերուն դարբերությունը, որ գեսը ավելորդ յուղ չեր արած իրենց հետ։ Իսկ եթե նգադեին նույնիսկ շատերը պիտի չամտատարնային, որ ասիկա գնա հարցը զակեցնել, մինչ կսպասեին Փեսային վերադարձին։ Ոչ մեկը ծրագրեց, որ հարսանիքեն դուրս մնա։ Ամենն ալ գուզեին հարսանիքին մասնակցել։ Ինչ էր դժվարությունը։ Դժվարությունը անհոգություն էր։ Neglect։ Այս արագի մեջը, եթե Փեսան քիչ մգանուխ եկածլար, այս հարցը պիտի չի բադայր։ Բայց ինչ եղավ։ Ուշացուց։ Համար մեզ ինչ կսե։ Պիտի ուշանա։ Աստված գուշացնե, որովհետև գուզե որ ոչ մեկ գործվի։ Իսկ այդ ուշացման բարակային մենք ինչ կնենք։ Պատրաստ կգենանք։ Եթե չենք ծրագրեր, ինչպես այս 5 հիմար գույսերը չծրագրեցին Փեսային ուշացման համար, մենք ալ գրնանք նույն վիճակին մեջ գտնվել։ Եվ այս հարցը շատ ավելի գստագանա մեր արյա կյանքերու մեջ, երբ որ քրիզներու կպատնվենք։ Այսօր մարդարաբեր մգա ամենուս համար Հիսուս մեր պիտի վերաթարնա եւ մենք երես պիտի տեսնենք քրիզներ որ բադահի մեզի գծուցնեն թե մենք որուն գտիմենք որուն գհուսանք եւ շատ անգամ մենք չենք ուզեր քրիզները անցնել բայց լավ բան է քրիզը ցեզիսեմ որովհետեւ գհայտնե մեզի թե ուր գտնվենք մեր պատրաստության մեջ արդյոք իրապես պատրաստ ենք արդյոք մեր հույսը ճշմարիտ կերպով Աստուծո վրա դրած ենք ուր գտարնանք երբ որ քրիզիմը արչև կգայնենք մեր վստահության աղբյուրը ով է այդ քրիզի ժամանակ մեր աչքերը Քրիստոսի վրա են Փեսային վրա արդյոք Քրիստոսի մեջ խաղաղություն կգտնենք երբ քրիզները գանցնենք թե ոչ իրար անցած ենք եւ չենք գիտեր ինչ պիտենք այս մեկը մեզի շատ բան գծուցնե մեր պատրաստության հետ կապված ուրեմն այսօր իմ խրադս ամենուս այս է որ
մեր աչքերը Հիսուսի վրա տնենք եւ անգե երբեք չշեղինք։ Չենք գիտեր օրը կամ ժամը, բայց երբ որ պատրաստ ենք, գիտենք արդյունքը։ Տերը օրհնի բոլորիդ։